Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնի հերթական թողարկումը։ Վարչապետ ազգային անվտանգության ծառայության ղեկավար կազմին է ներկայացրել կառույցի նորանշանակ տնօրեն Արմեն Աբազյանին, Նիկոլ Փաշինյանը շնորհակալություն է հայտնել նախկին տնօրեն Հարգիշտի Քյարամյանին և ընդգծել, որ մեր պետությունը այժմ ապրում է բավականին դժվար ու ծանր ժամանակներ և ազգային անվտանգության ծառայությունը պետք է կարևոր դերակատարում ստանձնի։ Մեր պետությունը հիմա ապրում է բավականին դժվար և ծանր ժամանակներ և ազգային անվտանգության ծառայությունը պետք է կարողանա կատարել պետության ողնաշարի իր դերակատարումը և ես համոզված եմ, որ այդպես էլ տեղի կունենա։ Իհարկե հիմա մի ժամանակներ են, երբ մենք պետք է վերլուծենք, թե ինչ է տեղի ունեցել և ինչու, և պետք է ասեմ, որ իմ եզրակացությունը շարունակում է մնալ նույնը, մեզ համար ամենաբարդ և ամենամեծ խնդիրը այն է, որ մեր երկրում այն ամենայնիվ ցավոք սրտի մենք ինստիտուցիաների կայացման պատշաճ մակարդակի չենք կարողացել հասնել և ըստ էության 2018 թվականից հետո մենք պետական կառավարման համակարգից դուրս բերեցինք համակարգային կոռուպցիան և օլիգարխիան, բայց այս ընթացքում չկարողացանք նույնքան արդյունավետ, արդեն իսկ այլ տրամաբանության մեջ գոյություն ունեցող համակարգեր ձևավորել, և սրա համար կար նաև օբյեկտիվ, կար սուբյեկտիվ պատճառներ, որովհետև մեզ համար նաև ազգային անվտանգության ծառայության դեպքում, օրինակ ինձ համար ամենամեծ խնդիրը և մարտահրավերը եղել է այն, որ մի կողմից պետք է այնպես անել, որ համակարգը կներեք այդ բառի համար չջարդվի, մյուս կողմից պետք է այնպես անել, որ համակարգը համապատասխանի նոր ժամանակների մարտահրավերների։ Եվ այս առումով սա մի շատ բարդ խնդիր է, որը մենք դեռ չենք լուծել և պետք է լուծենք։ Ազգային անվտանգության ծառայության անունը լսելիս պետք է մարդիկ անկախ իրենց հայացքներից, աշխատանքի վայրից, բնույթից, կրթական ցենզից պետք է զգաստանան միայն անունը լսելիս, և մենք խնդիր ունենք հենց ընդ որում ոչ թե ինչ-որ նեգատիվ կոնտեքստով, այլ հասկանալով, որ գործ ունեն պետական կարգի օրինականության, անվտանգության ապահովման մարմնի հետ, որը ապահովում է առաջին հերթին պետության անվտանգությունը, քաղաքացու անվտանգությունը և այսպես շարունակ։ Եվ մեր մեծագույն խնդիրը այս հարցում, ես չեմ ասում, չեն զգաստանում, բայց արդյոք այդ մակարդակը մեզ բավարարում է, ես չեմ կարծում, որ մենք հիմա այդպիսի իրավիճակ ունենք, և մեր խնդիրն է հենց այս իրավիճակը նոր նշաձողի բարձրացնել, այնպիսի նշաձողի բարձրացնելը, որ հենց դա տեղի ունենա մեր հանրային գիտակության մեջ։ Գործընկերները միասին ամեն ինչ անելու ենք, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում կանոնավոր ձևով գործի սահմանադրությունը։ Եվ ցանկացած զբաղեցրած դիրքի պաշտոնյան, անկախ իր պատկանելությունից, մեր կողմից արժանանալ է օրենքով սահմանված բոլոր պատիժների։ Եվ նաև ուզում եմ իմ գործընկերներին շնորհակալություն հայտնել սեպտեմբերի 27-ից սկսված և մինչև օրս տեղի ունեցող գործընթացներում իրականացված արագնասեր և բարձր պատասխանությամբ իրականացված աշխատանքի համար։ Շնորհակալ եմ։ Նիկոլ Փաշինյան այսօր հայցելել է նաև արտաքին գործերի նախարարություն և աշխատակազմին ներկայացրել
Արտաքին գործերի նորանշանակ նախարար Հարահայվազյանին վարչապետը շնորհակալությունը հայտնել նախկին նախարար Զորաբ Մնացականյանին այս դժվարին ժամանակաշրջանում կատարած աշխատանքի համար։ Իհարկե մենք գտնվում ենք չափազանց բարդ և ծանր մի ժամանակահատվածում, երբ ըստ էության, եթե համարենք, որ ինչ-որ առումով ռազմական ծանրաբեռնվածությունը նվազում է հայտնի հանգամանքների բերումով, դիվանագիտական ծանրաբեռնվածությունը համապատասխանաբար մեծանում է և ըստ էության հենց դիվանագիտական ճակատն է հիմա ամենակարևոր և ամենածանրաբեռնվածը։ Եվ այս առումով ես հույս ունեմ, որ նորանշանակ նախարարը կկարողանա մեր ողջ դիվանագիտական համակարգը համախմբել և կենտրոնացնել մեր ազգային և պետական խնդիրները լուծելու համար։ Եվ հույս ունեմ, որ պարոն Մնացականյանը, ով շատ մեծ հարգանք և հեղինակություն է վայելում համակարգում, կաջակցի այդ հարցում, որպեսզի մենք մեր խնդիրները կարողանանք լուծել։ Եվ նաև շատ կարևոր է, որ մենք մեր խնդիրները կարողանանք ձևակերպել, որովհետև ցավոք սրտի երբեմն մենք ձևակերպելիս ենք խնդիր ունենում, և այս ամենը պետք է վերլուծվի և պետք է հետևություններ արվեն, և մենք պետք է չվախենանք այդ հետևությունների մեջ լինել համարձակ և այդ հետևությունների մեջ լինել դաժան ինքներս մեր նկատմամբ, որպեսզի կարողանանք դուրս գալ այս ամենից ուժեղացած։ Պարոն Մնացականյան, ևս մեկ անգամ թույլ տվեք շնորհակալություն հայտնել ձեզ ձեր կատարած աշխատանքի համար։ Պարոն Այվազյան, թույլ տվեք ձեզ հաջողություն մաղթել այս նոր կարգավիճակում։ Այս դիվանագիտական բանակը, կենտրոնական ապարատը և մեր դիվանագիտական առաքելությունները շարունակելու են առօրագույնս օգտագործել մեր ներուժը, 30-ամյա մեր մասնագիտական փորձը և մեր նվիրվածությունը, վճռականությունը ճակատագրական այս մարտահրավերներին դիմակայելու և ուղին հարթելու արժանապատիվ և արդյունավետ լուծումներ գտնելու համար։ Ընդունված է ասել, որ դիվանագիտությունը հնարավորինի արվեստն է, և երեք, այսօր և վաղը մենք բոլորս արել ենք և անում ենք առլագույնը, հնարավորինը, և վստահ եմ, որ այսօր, այս փուլում մենք ձգտելու ենք անել անհնարինը, և ուզում եմ ձեզ, պարոն վարչապետ, մեր ժողովրդին, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, Արցախի և Սփյուռքի մեր քույրերին և եղբայրներին վստահեցնել, որ այն գիտակցությամբ ենք լծված գործի, որ յուրաքանչյուրն այստեղ մեզանից հասկանում է, որ յուրաքանչյուրիցս կախված է մեր երկրի ներկան և ապագան։ Հայաստանի Հանրապետությունից դեպի Արցախ միջպետական ճանապարհներ անցանելի են, երթևեկությունը դեպի Արցախ թույլատրվում է և Վարդենիս Սոտք Քարվաճար ավտոճանապարհով և Գորիս Բերձոր Շուշի հատվածով։ Երթևեկության անվտանգությունը Շուշի քաղաքով դեպի Ստեփանակերտ ապահովում է Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմը, իդեպ այս ճանապարհով թույլատրվում է երթևեկել միայն քաղաքացիական բնակչությանը, համազգեստով կամ զենքով երթևեկել չի թույլատրվում, հայտնում է Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը, միաժամանակ զգուշացնելով, որ Սոտքի ոլորաններում ճանապարհներին պահպանվում են թույլ տեսանելիություն, առանցին հատվածներում անձրևախառն ձյուն է։
Պատերազմից տուժած Ստեփանակերտն ու մյուս բնակավայրերը կարճ ժամանակահատվածում կվերականգնվեն։ Արցախի աշտակարգ իրավիճակների պետական ծառայությունը հայտնում է, որ այս ուղղությամբ Արցախի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության կողմից գործնական և հստակ քայլեր են կատարվում։ Երեք ձևավորվել է աշխատանքային 6 խումբ։ Վերջիններս Ստեփանակերտում, շրջկենտրոններում և գյուղական համայնքներում կատարում են վնասների չափագրում, գույքագրում, որին անմիջապես կհաջորդի ակտիվ շինարարությունը։ Աշխատանքային խմբերում ընդգրկվել են Արցախի Արտակարգ իրավիճակների պետական ծառայության, Ռուսաստանի Արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայողները, Արցախի Հանրապետության քաղաքաշինության նախարարության և Ստեփանակերտի քաղաքապետարանի ներկայացուցիչները։ Պաշտպանության նախարարության ռազմական վերահսկողական ծառայության նախկին պետ գեներալ գնդապետ Մովսես Հակոբյանը այսօր մամուլի ասուլիսում անդրադարձել է իր հրաժարականին իր կարծիքով պատերազմում կրած պարտության պատճառներին և այլ հարցերին։ Նրա խոսքերով բանակից հեռանալու իր որոշումը վաղուց է եղել, պարզապես հաշվի առնելով, որ դա պատերազմի ժամանակ կարող է վնաս հասցնել զինված ուժերին, այն չի իրագործել, սպասելով պատերազմի ավարտին։ Վերջնական որոշում կայացրել է վարչապետի հորեր առաջ կատարած աղմկահարույց գրառումից հետո։ Ինչ վերաբերում է պատերազմի արդյունքներին, ապա Մովսես Հակոբյանի գնահատմամբ պարտությունը կործանում չէ, դա նոր հաղթանակ կերտելու հնարավորություն է, պետք է ճիշտ հետևություններ անել։ Այս համատեքստում նա քննադատությանը ենթարկել զորահավաքային աշխատանքները, ինչպես նաև սպառազինության զինտեխնիկայի ձեռքբերման ծրագիրը։ 16 թվականին արդեն կազմել է պլան սպառազինության ռազմական տեխնիկայի ձեռքբերման համար։ Ես այն ժամանակ կար ժամկետում նախանշանակվել եմ պաշտպանության նախարարի տեղակալ դեպարտամենտի պետ։ Եվ այդ բոլոր պայմանագրերը ես եմ կնքել, որով սպառազինվել է մեր բանակը ըստ բանը։ Ինչ է ձեռքբերվել։ Սմերժ կայաններ, տորեր, Իգլա S եւ վերբաններ, նոր շատ եք շփել, չբացեմ, չէ՞ դրանք ինչեր են։ Դրանք այն զենքերը, որը այս պատերազմում կռվել են։ Այս պատերազմում ովքեր խոցում են իրականացել։ 16-ին ձեռքբերված։ 16-ին որոշում կայա պայմանագրեր կնքվել է 16-ին, դրանք ձեռք է բերել, մի մասը ձեռք է բերել բոլորը 17 թվականից, բացառությամբ տորի մի մասը ղեկավարման համակարգը ձեռք է բերել 18 թվականին, բայց այն ժամանակ ես եմ եղել գլխավոր շտաբպետ։ Ձեռք է բերվել մեծ քանակությամբ նռնական նետեր, կորդեր, խնդիր է դրվել մեծ քանակությամբ հրետանային հրթիռներ ձեռք բերվելու։ Ինչ է պլանավորված եղել 17 թվականի պլանը, որը պիտի ձեռքբերի 18 թվականին։ Պլանը կա, եւս չեն կարա ջնջեն դա։ Այսինքն 18-22 թվականի զարգացման պլանը։ Եվս երկու դիվիզիոն տոր, ընդ որում մեկը 18 թվականին եւ դրա գումարը 10% կանխավճարը արդեն մուծված է եղել։ 17-ին կամ 18-ին։ Արդեն երկրորդ դիվիզիոնի համար եւ մեկը 19-ի թվի ընդ որում այդ պլանը վերացական չի եղել։ Այդ պլանը գրված է, այս գումարը որտեղից է վերցվում։ Գումարների կար արդեն ամբողջությամբ, դա ցանկությունների պլան չի եղել։ Պիտի ձեռք բերել եւս մեկ դիվիզիոն Սմերջ իրեն մարտալարակազմով, պիտի կատարելագործել մեր Իսկանդերի համակարգը, պիտի ձեռք բերվել կորնետներ եւ մեծ քանակությամբ զինամթեր։ Փոխել են պլանը, 18 թվականի գործող պլանը փոխել են։ Ինչ են ձեռք բերել։ Սու-30SM, ԶՈ-23-22 և հետագայում նաև ասանդել։ Հիմա հարցրել եք, քանի՞ս նա դրանից կրակել։ Ոչ մեկը։
Վարչապետի խոսնակ Մանեգևորքյան արձագանքել է Մովսես Հակոբյանի հայտարարություններին։ Կարծում եմ, որ Մովսես Հակոբյանի հայտարարություններով պետք է զբաղվեն իրավապահ մարմինները, իսկ եթե վարչապետի վերաբերյալ նրա հրապարակած փաստերը որքանով են հիմնավոր, բերեմ ընդամենը մեկ օրինակ։ Մովսես Հակոբյանը հայտարարել է, թե վարչապետը Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ մինչև սեպտեմբերի 30-ը որևէ հեռախոսազրույց չի ունեցել։ Մինչդեռ վարչապետի պաշտոնական կայքում հրապարակված են վարչապետ և Ռուսաստանի նախագահը մինչև սեպտեմբերի 27-ին, ապա սեպտեմբերի 29-ին տեղի ունեցած հեռախոսազրույցների մասին մամուլի հաղորդագրությունները, գրել է խոսնակը, կից ներկայացնելով վարչապետի Վլադիմիր Պուտինի հետ ունեցած հեռախոսազրույցների հաղորդակցությունների հղումները։ Վարչապետի հասցեին Հակոբյանի հնչեցրած մյուս մեղադրանքները ունեն ճշտության նույնպիսի աստիճան։ Ամեն դեպքում կարծում եմ, Հայաստանի իրավապահ մարմինները պետք է քննեն պարոն Հակոբյանի արած բոլոր հայտարարությունները, դրանք պետք է հատիկ-հատիկ պարզաբանվեն և գնահատականի արժանանան։ Լիազորված եմ տեղեկացնել, որ Հայաստանի վարչապետը իր հասցեին պարոն Հակոբյանի հնչեցրած բոլոր մեղադրանքները համարում է մտածածին և անհետեթ և ըստ պատեհության կանադառնա դրանց։ Այս հայտարարությունները ուսումնասիրվում են նաև վարչապետի նկատմամբ սուտ մատնություն անելու համատեքստում ուսումնասիրությունների արդյունքում, այս կապակցությամբ նույնպես կկայացվի որոշում, նշել է Մանե Գևորքյանը։ Մովսես Հակոբյանի ասուլիսի տեսագրությունը Հայաստանի գլխավոր դատախազ Արթուր Դավթյանի կողմից ուղարկվել է Հայաստանի հատուկ քնչական ծառայություն Հայաստանի քրեական դատավարության օրենսգրքի 180-181-րդ հոդվածներով սահմանված կարգով նյութեր նախապատրաստելու, ասուլիսի ընթացքում նրա կողմից ներկայացված հանգամանքները քրեա դատավարական ընթացակարգով ստուգելու և իրավական գնահատական տալու հանձնարարությամբ։ Այս մասին իր Facebook-յան էջում հայտնել է գլխավոր դատախազի խորհրդական Գուր Աբրահամյանը։ Այսօր հրապարակվել են հայրենիքի պաշտպանության համար մղվող մարտերում նահատակված 23 զինծառայողների անուններ, ցավակցում եւ մեր զորակցությունն ենք հայտնում բոլոր զոհվածների, հարազատներին եւ մտերիմներին։ Եվրոպական միությունը կարծում է, որ հանրաժեշտ է վերսկսել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափում Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի վերաբերյալ քաղաքական բանակցությունները։ Ինչպես հայտնում է ՏԱՍ, այս մասին նշել է Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցի Ջոզեփ Բորելը։ Եվրոպական միությունը մտադիր է հետևել Լեռնային Ղարաբաղում կրակի դադարեցման վերաբերյալ համաձայնության կատարմանը։ Բորելը հայտնել է, որ Եվրամիությունը կոչ է անում Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտուց անհապաղ հանել օտար երկրյա գրոհայիններին։ Հայաստանի միջազգային բուհերի ուսանողներ շարունակել են ուրեշ առաջ նախաձեռնած ակցիան, այս անգամ նրանք նամակ դիմում են հանձնել Ռուսաստանի դեսպանատանը։ Նամակում երիտասարդները մանրամասն հանրադարձել են, թե ինչ վտանգներ կարող է պարունակել ստորագրված փաստաթուղթը թե Հայաստանի, թե Արցախի, թե Ռուսաստանի համար։ Հիշեցնենք, որ երիտասարդները մինչ այդ նամակ դիմումներ ներկայացրել են Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի, Իրանի դեսպանատներին, հորդորելով այդ երկրներին ազդեցություն գործադրել նոյեմբերի 9-ին ստորագրված Երակոմ համաձայնագրի բովանդակության փոփոխության վրա։ Մասնավորապես հանրադարձել ենք Թուրքիայի ֆակտորին, որը հանդիսանալով ՆԱՏՕ-ի անդամ հաստացի ոչ միայն ագրեսիան խրախուսեց Ադրբեջանի Հանրապետության կողմից, այլ նաև անմիջական մասնակցություն ունեցավ այդ ագրեսիայի կիրառմանը, միևնույն ժամանակ Թուրքիայի հովանավորությամբ բազմիցս նշվել է, որ ԱԲԿ-իչներ են տեղափոխվել Լեռնային Ղարաբաղ, եւ ռուսական մեդիա հայտարարությունը, որ ԱԲԿ-իչները Տարազը շրջանից չեն հանետացել, դա արդեն փաստ է, որ ստորագրված փաստաթղթում, որով Ադրբեջանը ստանում է բազմաթիվ տարածքներ, այդտեղ ԱԲԿ-իչների գործունեության նոր մասշտաբով իրականացումը եւ նրանց գործունեության իրարումը,
ավելի հեռանկարային է դառնում թուրք-ադրբեջանական պանդեմի համար։ Երեկ Փարիզի քաղաքապետարանի կողմից Արցախի հանրապետության ճանաչման մասին կոչ ընդունելուց մի քանի ժամ անց Ֆրանսիայի Սենատը որոշում է կայացրել քվեարկության ներկայացնել Լեռնային Ղարաբաղի հանրապետության ճանաչման անհրաժեշտության մասին բանաձևի նախագիծ, հայտնել է Արցախի արտաքին գործերի նախարար Մահիլյանը։ Նախագիծը ստորագրել են Սենատի առաջին ամենախոշոր 5 քաղաքական խմբակցությունների նախագահները, ինչը ըստ Մահիլյանի Խորհրդանշում է Ֆրանսիայի Սենատում Արցախի անկախության մասին համընդհանուր միաձայնությունը։ Բանաձևի նախագծի քննարկումը սպասվում է նոյեմբերի 25-ին։ Միայն Արցախի Հանրապետության անկախությունը կարող է հուսալիորեն երաշխավորել Լեռնային Ղարաբաղի բնակչության իրավունքներն ու ազատությունները եւ պաշտպանել թուրքական իսլամիստական էքսպանսիայից։ Թվիտերի միկրոբլոգում գրել է Ֆրանսիայի Հանրապետական ներկուսակցության խմբակցության նախագահ Բրունո Ռետայոն։ Հիշեցնեմ, որ Ֆրանսիայի խորհրդարանի վերին պալատի, այսինքն Սենատի ընդունած բանաձևերը խորհրդատվական բնույթ ունեն, գործադիրը դրանք ընդունում է իգիտություն և պարտավոր չէ կատարել։ Ամերիկյան կոնգրեսի հայկական խմբի 4 ներկայացուցիչներ դարձյալ խոսել են Արցախի միջազգային ճանաչման իրավունքի մասին։ Իշխանություններից նրանք պահանջել են միջազգային դիտորդներ տեղակայել Արցախում եւ վերստին ներգրավել ՀԻԱՀԿ Մինսկի խմբի աշխատանքներում։ Այդ մասին գրված է կոնգրեսականների պետքարտուղարին հասցեագրված նամակում։ Միացյալ Նահանգների պետքարտուղարին հասցեագրված նամակը հեղինակել են կոնգրեսի հայկական խմբի անդամներ Ֆրանկ Փալոնը, Գասբի Լիրակիսը, Ջեքի Սպիրա եւ Ադամ Շիֆը։ Կոնգրեսականները ընդգծել են, որ զինադադարի հայտարարությունից հետո բազմաթիվ կարևոր հարցեր են մնում, որոնք լուծման կարիք ունեն, եւ կոչ է արել Միացյալ Նահանգների իշխանություններին միջոցներ ձեռնարկել։ Այս զինադադարի հայտարարությունում ձևակերպված պայմանները պիտանի չեն Արցախի երկարատև անվտանգության եւ տարածաշրջանում կայունության համար։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում չեն կարող թույլ տալ, որ Լեռնային Ղարաբաղում իրավիճակում թելադրողն ու գերակայողը լինեն Թուրքիան ու Ռուսաստանը։ Մենք պետք է անապաղ վերաներգրավվենք ՀԱԿ Մինսկի խմբի եւ ինքնորոշման հիմնարար իրավունքի իման վրա երկարատև լուծման գործընթացում։ Այդ գործընթացում ներգրավումը ըստ կոնգրեսականների պետք է ներառի նաեւ միջազգային դիտորդների ներկայություն Արցախում։ Դա ներառում է նաև պնդումը այն բանի, որ միջազգային չեզոք դիտորդները, ինչպիսին օրինակ ՄԱԿ-ի դիտորդները, կարող են հետևել Լեռնային Ղարաբաղում զինադադարի պահպանմանը։ Ապա շարունակելով կոնգրեսականները հորդորում են, որ Միացյալ Նահանգները հետամուտ լինի, որ ճանաչվի Արցախի ինքնորոշման իրավունքը։ Բանակցություններում մեր դիվանագետները պետք է պնդեն, որ բանակցված ցանկացած լուծման պարագայում թույլ տրվի, որ Արցախի բնակչությունը հնարավորություն ունենա վերականգնելու իր համայնքները, իր կյանքը, չվախենալով հետագա այրունահեղությունից։ Միջազգային հանրությունը, այդ թվում Ամերիկայի Միացյալ Նահանգները, պետք է կարևոր դեր խաղան ի վերջո ճանաչելու Արցախի ինքնորոշման իրավունքը եւ որպես օրինական կողմ նրա դերը բանակցություններում։ Կոնգրեսականներն իրենց նամակում կոչ են արել նաեւ, որ Միացյալ Նահանգներն աջակցի մարդասիրական ու ականաձերծման հարցերով երաշխավորելու հայ բնակչության ապահով վերադարձը Արցախում գտնվող իրենց տներ։ Հատուկ անդրադարձով կոչ է արվել նաեւ Միացյալ Նահանգների իշխանություններին վերանայել քաղաքականությունը Թուրքիայի եւ Ադրբեջանի նկատմամբ եւ պատժել դրսեւորած ագրեսիայի համար։ ԱՄՆ-ն կարող էր եւ պետք է այդ օգտագործել պատժամիջոցների սահմանման կամ օգնությունը դադարեցնելու սպառնալիքը, օրինակ վերականգնելով 907 բանաձևի արգելքը։ Նույնքերպ Ամերիկայի Միացյալ Նահանգները պետք է վերանայի Թուրքիայի նկատմամբ մեր քաղաքականությունը։ Էրդողանի ռեժիմը քաղում է արևելյան միջերկրականում, Լիբիայում, մերձավոր արևելքում եւ Կովկասում ցանած քաոսի պատուգները։ Նրա կանխամտածված ապակայունացնող պահվածքը պահանջում է արագ եւ վճռորոշ ուղում։ Մայք Պոմպեոյին հասցեագրված նամակում կոնգրեսականները կոչ են անում ուժեղացնել Հայաստանի հետ կապերը ամրապնդելով բոլոր ոլորտներում։ Քրիստինա Լագուլյան, Հորիզոն։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը երեկ ընդունել է Լեռնային Ղարաբաղի կարգավորման հարցով ՀԱԿ Մինսկի խմբի համանախագահներին եւ ՀԱԿ գործող նախագահի անձնական ներկայացուցչին։ Հանդիպման մասին Ռուսաստանի արտգործնախարարության տարածած հաղորդագրությունում մասնավորապես ասված է. Խորհրդակցությունների ընթացքում քննարկվել է Լեռնային Ղարաբաղում եւ դրա շուրջ ծավալվող իրավիճակը նոյեմբերի 9-ին ընդունված հայտարարությունից հետո քննարկվել են երեք երկրների հետագա միջնորդական համակարգման հարցերը։
Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Մարիա Զախարովան այսօր ասել է, որ Ռուսաստանի ղեկավարությունը մշտական կապի մեջ է Ադրբեջանի և Հայաստանի ղեկավարության հետ, համակարգելու հետ պատերազմյան կարգավորման ուղղությամբ կատարվող աշխատանքները։ Նա նաև ասել է, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության տարածքում գտնվող սրբավայրերն ու մշակութային կոթողները գտնվում են ռուս խաղաղապահների և Ռուսաստանի արտգործնախարարության ուշադրության կենտրոնում։ Բղձելու կամ ոչնչացնելու հրեշավոր փորձերի վերաբերյալ փաստերը կան, մյուս կողմից դուք տեսնում եք, թե ինչպես են մեր խաղաղապահները իրենց դրսևորում սրբավայրերի և մշակութային օբյեկտների պահպանության գործում։ Այս հարցը առավել հարդիականներից մեկն է, բայց հիմա առաջին հերթին խոսքը մարդկանց կյանքերի պահպանման, փախստականների վերադարձի, ենթակառուցվածքների վերականգնման և ապրելու համար անհրաժեշտ պայմանների ապահովման մասին ասել է Զախարովան։ Այսքանը կհանդիպենք ժամը 20-ին։